Հիմա լսեք, ուրեմն եթե դուք ուզում եք ուղակի ակցիա հավաքակ կազմակերպել, կարող եք դա կազմակերպել առանց խմբակային տեղաշարժի, ավտոերթ բառը։ Մենք երթ հանում ենք, մենք ուղակի մեր մեքենաները տեղափոխում են հուսալի տեղը, աչքում են, ոտով գնան։ Առավոտյան ժամը 11-ն է։ Դուրս մեր գրպանից նախաձեռնությունը պատրաստվում է իրականացնել անհնազանդության երթ, որի ուղղությունը չի հայտնում ոստիկանությանը։ Եթե դուք ձեր երթում ինչ եք առաջարկում, չենք առաջարկենք մեր երթում, առաջարկենք, քննարկենք։ Եթե ձեր առաջարկումը չընդունենք, ուրեմն պետք է կատարեք մեր օրինական պահանջը բոլոր դեպքերում։ Առաջարկա թե պահանջը, ի սկզբանե ձեր առաջարկումը օրինական պահանջ, ի սկզբանե ձեր բանը կարող ենք առաջարկել երթուղի։ Դուք էլ ձեր երթուղին առաջարկեք, ակցիան դուք եք կազմում։ Հա, բա դուք եք առաջարկում։ Որպեսզի չխոչընդոտեք բնականոն ընթացքի երթևեկության։ Հիմա բոլոր մեքենաները երթևեկության քաղաքի կենտրոնում երթևեկության անվտանգությանը սպառնալիքներ չստեղծեք։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 124.1 խմբակային տեղաշարժերի մասնակցելը վարչական պատասխանատվություն է առաջացնում։ Սխալ օրենքներ են դեմ, դա իական չի։ Փոխգնդապետ Կարեն Մովսիսյանի պնդումը առայն, որ խմբակային տեղաշարժը մեքենաներով պատժվում է օրենքով, ընդհատվեց հարսանիքի թանկարժեք մեքենաների շարասյունով, որը առանց խոչընդոտների ընթացավ Պրոշյան փողոցով։ Խմբակային երթու մեքենաներ են։ Բաների օրենքի խախտում։ Շարասուն կենտրոնական փողոց երկու շարժով դանդաղ ընթացում։ Էսին նվեր է, մի հատ ճշտեցիք մարշրուտը ենք գնում։ Էդի մենակ ասվում է։ Իսկ կանոն ավգանները էս օլիգարխ համարների։ Ես ինչա, բազա եմ տեղեկատվականը։ Ճշտեմ, հրապարակ եմ։ Ես։ Այո։ Ճանապարհային ոստիկանությունը կզբաղվի բնականաբար։ Մի քիչ առաջ դուք ճանապարհային ոստիկանության ֆունկցիաներ եք ձեռնարկել, հետևաբար ես էլ կաջակցեմ, կաջակցեմ, իհարկե կաջակցեմ։ Ակցիայի մասնակիցների կողմից որոշում կայացվեց քայլ երթով հասնել ազգային ժողով եւ այնտեղ հնչեցնել իրենց կոչը։ Պարոնայք, օջակ սերբողներ, ձեր հերթական անմիտ որոշման արդյունքում ոստիկանությանը վերագրվել է արտահայտության ֆունկցիաներ եւ իր տարածված որոշումները դատական արդերի հակադիր կատարման ծառայությունը ընդունում է որպես վերջին ճշմարտություն։ Սա ոչ ոստիկանության, ոչ ԴԱԿ-ի մեղքը չէ, սա ձեր կոճակ սեղմելու արդյունքն է։ Ձեր գործառույթները կատարելուց առաջ հասկացեք, ինչ կոճակ եք սեղմում եւ ինչի համար։ Ձեր անիմաստ գործողությունների արդյունքում տասնյակ հազարավոր մարդկանց գործեր գտնվում են այսօր դարձ ծառայության բալույթներում։ Հազարավոր մարդիկ զրկվել են իրենց ունեցվածքը տիրապետելուց, կառավարելուց։ Լինելով նախկին ոստիկան, ձեզ դիմում եմ, հերիքա պաղկվեք ոստիկանների թիկունքում, ուսարկեք բևեռացում ժողովրդի ու ոստիկանների մեջ, արհեստական ատելություն եք ստեղծում, այդ դուք չեք մեր տեղը որոշելու, մենք ձեզ դրել ենք, որ մեր շահերը պաշտպանենք, ոչ թե պաղկվեք ոստիկանների, սերժանտների, գնդապետների հետևը թիկունքում, շենքից դուրս չգաք, դուրս եկեք, տեսնենք ով եք դուք, ով եք մենք, ով է ձեզ այդտեղ դերել, որ ընտրեք, խոսակ անեք մեր շահերը, ոչ թե նստեք գրպեք կնոպկա սեղմելով, հերիք եղավ։ Ազգային ժողովի խաղաղ ակցիայից հետո ոստիկանությունը կրկին ընտրեց երթի խոչընդոտման քաղաքականությունը եւ պարբերաբար փակում էր ակցիայի մասնակիցների ճանապարհը։ Փակել եք իմ ճանապարհը, կամ հիմնավորեք ինչ եք փակել, կամ թողեք ես տեղաշարժվեմ։ Որքի մի կիլոմետր է, մի խոչընդոտ։ Ակցիայի շրջանակներում խմբով տեղաշարժման ձախողի ճանապարհը փակել եմ ես։ Ձախը փակեք, ես ուղիղ եմ գնում։ Ուղիղ են գնում եւ վրխանջանում բարձանում եք գրասեն։ Հա, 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 Ուրախ եմ արդյոք, շնորհակալություն։ Ես
Ոստիկանության խոչընդոտող գործողությունների հետևանքով ակցիան տևեց 4 ժամ։ Դուրս մեր գրպանից նախաձեռնության անդամ Վարդան Հակոբյանը իմի է բերում ակցիայի արդյունքները։ Իմաստը ի՞նչն է կարևոր մեր համար, մենք պետք է որոշենք էլի, իմ համար արդյունքն է կարևոր, իմ համար կարևոր չի, որ ես էդ անեմ։ Մարտավես գործունի, խելացի կոչվում այկիդո։ Պարտադիր չի դու խփես, երբեմն կարելա դիմացինի ուժով օգտագործել քո նպատակի համար։ Հիմա ես ոչ մի օրենք չխախտելով, հակել եմ 2-3 անգամ Պոշյանը, միա երկար ժամանակ է քաղաքապետանի դիմաց, որ մենք միշտ որոշում էինք անենք էդի, մենք ռիսկ չենք անում, որտեղ անպատասխան ռեսուրս մի չենք կարող գտնել։ Հիմա ես նայում եմ պլյուսները, անշուշտ կարան եւ լինեն մինուսներ։ Պլյուսներ, իրաց նախաձեռնությամբ 3 էտապով իրանք հակեցին փողոցը, մենք գնացինք, մենք մեր ասածը ասեցինք, այս ամեն ինչ այսօր դարձավ լրատվության համար կերակուս, կոպիտ ասած։ Եկանք, իրանք հնարավոր բաց թողումներն այսօր, ինչքան հնարավոր էր արեցին, ու ամենակարևորը չիրագործեցին իրանք։ Ինչից իրանք մանտրաժային վերջում, որ ուզում են անպայման մի բան արածել։ Այդ զորքը, որ բերել էին կանգնասելին, այնտեղ բարի բուն իմաստով զորքը անիմաստ դուրս եկավ։ Այսինքն դու այնքան խելոք էիր, որ պետք է գայիր կպտնեիր ստեղ, դու ցենց անցում արեցիր, եկան ստեղից խփեց իրան հետից։ 22 հոգով 200 հոգի բերել էին, որ քեզ խոչընդոտ էին։ Հա։ Իմաստը ո՞րն է, 22 հոգով կարելի է գնալ կռիվ տալ։ Ես էդ էլ ես պատրաստ եմ, մեզանից ոչ մեկն չի խոսել։ Բայց եկ կա զորքը կանացել, տուպը, որ դու պետք է ճանապարհը փակես ենթարկես, օրենքի սահմանները իրան կան քեզ։ Իսկ դու օրենքի սահմանները մատ ես անում, խաղում ես իրեն։ Դա կարող է քո ծրագրի մաքսիմում դու չես իրագործում, բայց դու քիչ ուժով։ Վերջովերջո մեր ակցիայի նպատակը ո՞նն է, որ էսի շուխուրը լինի, թե որ մենք այս 4 տիպ ճանապարհը փակենք։ Ես կարծում եմ, որ ստեղ տեղեկատվության դաշտում քո ասածը եւս մի անգամ բարձրացնելն է։ Ես հենց եմ տենում, սա ավելի մեծ օգուտ եմ տենում, քան որ պասոկի մեզանից ձերբակալվել այսօր։ Չկասկածեք, որ 22 հոգին է ձերբակալվելու այսօր։ Դա չի արդյոք։ Բայց տեղեկատվության առիթով դու երկարացում ես քո ակցիայի տևողությունը, ապահովում ես լրատվամիջոցների համար խոսալու թեմա, ի վերջո անում ես ինչ որ դու որոշել էիր, ինչ էլ որոշել, որ գնայիր կանգնել ազգային ժողովին դեմ ասել, որ դու ոտից գլուխ դեգեներատներ եք։ Ինչ որ մենք արեցինք։